Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ սեպտեմբերի 15-ից Հայաստանի, Արցախի և Սփյուռքի հայոց թեմերում ամեն օր մատուցվում է մասնավոր աղոթք խաղաղության և հայրենիաց պաշտպանների զորակցության համար։ Հայոց հայրապետի հանդիսապետությամբ խաղաղության համար աղոթք կատարվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Սուրբ Վարդան Մատուռ մկրտարանում։ Արարողությանը ներկա հոգևոր դասը աղոթեց Հայաստան աշխարհի և հայոց բանակի անսասանության համար։ Ես վստահ եմ հայրապետի խորագիտությունը և փափագը հոգևոր այն է, որպեսզի ինքը տեսնի հայ ժողովրդին միաբանված այս խաղոտքի շուրջ, միաբանված այս գաղափարի շուրջ, տեսնելու և ճանաչելու այն միակ ճանապարհը թերևս, որ Աստված է տալու մեզ հայ ժողովրդի փրկության և ինչու չէ հաղթանակի։ Քրիստոս ինչ է ասում ավետարանի մեջ, ասում է՝ ուր երկու-երեք հոգի իմանով, այնտեղ նաև ես։ Սա նշանակում է այդ միասնականությունը։ Մենք աղոթքի մեջ էլ միասնական պետք է լինենք, որ տիրոջ ներկայությունը զգանք մեր կյանքից ներս։ Սեպտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության տարածք Ադրբեջանի ներխուժման հետևանքով հայրենիքում և Սփյուռքում տագնապի և անորոշության մեջ հայտնված հանրությունը փորձում է պատասխաններ գտնել ներկա մարտահրավերներին։ Սփյուռքում հայերի հավաքատեղին եկեղեցին է և հոգևորականները փորձում են համախմբել ուժ ու կորով փոխանցող խոսք ասել օտարության մեջ ապրող մարդկանց, զուգահեռաբար ուղիներ գտնել սատարելու ճգնաժամի մեջ հայտնված հայրենիքին։ Մեր զորակցությունն ու մխիթարանքը զոհվածներու, վիրավորներու, քերիներու և անհետ գորազներու ընտանիքներուն, բոլոր վիրավորներուն գմաղթենք շուդապույտ աբակինում, որպեսզի օր առաջ վերադառնան իրենց հարազատներուն։ Գոտեպնդման և միասնության խոսքով հանդես են եկել Մայրաթորի բոլոր թեմերի առաջնորդներն ու հոգևորականները։ Գոնե զգում ենք, որ մենք կորցրել ենք կամ կորցնում ենք այն, ինչ որ մեր սրբազան ժառանգությունն է, այն, որ կոչվում է հայրենիք։ Սեպտեմբերի 16-ին Մեծ Բրիտանիայի և Իռլանդիայի հայոց թեմի առաջնորդ Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը իրազեկում և միաբանություն կոչով համայնքին և այլ եկեղեցիների ներկայացուցիչներին հրավիրել էր Լոնդոնի Սուրբ Սարգիս եկեղեցի։ Միասնական աղոթքից հետո եկեղեցում ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության հանդես եկան անգլիկան եկեղեցու Սադոքի թեմի առաջնորդ Քրիստոֆեր եպիսկոպոսը, ղպտի եկեղեցու Լոնդոնի թեմի առաջնորդ Անգելոս արքեպիսկոպոսը։ Ադրբեջանի ագրեսիան վկայում է, որ այդ պետությունը միտված չէ խաղաղության։ Եկեղեցում հավաքվածների հետ զրույցում ասաց Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Վարուժան Ներսիսյանը։ Թեմի առաջնորդն էլ հորդոր հնչեցրեց, որ ադրբեջանական հարձակման ընթացքը կասեցնելու համար պետք է գործադրել բոլոր ջանքերը։ Սեպտեմբերի 18-ին Տեր Սասուն ծայրագույն վարդապետ Զմրուխտյանը Լաս Վեգասի Սուրբ Կիրակոս եկեղեցում պատարակից հետո հոգեհանգստյան կարգ կատարեց հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հոգու խաղաղության համար։ Լաս Վեգասում այս օրերին հայ համայնքը հոգևորականի հետ քննարկում է հայրենիքին սպառնացող վտանգին հակազդելու ուղիները։ Ես այս առիթով ուզում եմ նաև իմ շնորհակալական խոսքը հայտնել այն բոլոր Նևադայում բնակվող անձանց, որոնք հեռախոսազանգերով կամ նամակներով դիմեցին իրենց կոնգրեսի և սենատի ներկայացուցիչներին։ Խաղաղության աղոթքը կենսական է այսօր մեր մտքի և հոգու համար, ասում է Մայրաքաղաքի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Արնակ Քահանա Հարությունյանը։ Այս օրերին շատերն են մխիթարություն գտնելու հույսով գալիս եկեղեցի, զանազան հարցեր ուղղում հոգևորականներին։ Խաղաղությունը ինչի համար է, ոչ թե որ մենք համբերատարորեն գլուխներս կախենք և սպասենք և տեսնենք, թե ինչպես է մեր երկիրը մասնատվում կամ բաժանվում, այլ խաղաղության աղոթքը մեր ներաշխարը խաղաղացնելու համար է նախ և առաջ, որպիսի փոթորկված վիճակից դուրս գանք և կարողանանք ճշգրիտ որոշումներ կայացնենք մեր հաջորդ քայլերը ճիշտ կազմակերպելու համար, որպես ազգ, որպես ամբողջականություն։ Հետևաբար խաղաղության աղոթքի առաջին նպատակն է ազգային մտքի համախմբում ձևավորել, մտքի և գիտակցության, որպիսի ցանկությունները համընկնեն մեկը մյուսի, հանուն ազգային եկեղեցական կամ, չգիտեմ, համազգային շահի։ Երևանի Սուրբ Աննա եկեղեցին երեկոյան ժամերգության ղողանջների հետ լցվում է մարդկանցով։
Այստեղ, ինչպես մյուս եկեղեցիներում, խաղաղության միասնական աղոթք է կատարվում երեկոյան ժամերգությունից հետո։ Տեր Զենոն Քահանա-Բարսեղյանն ասում է, որ այսօր առավել քան երբևէ մարդիկ հոգևորականից լավատեսություն ու կորով են ակնկալում։ Մի երիտասարդ աղջիկ էր եկել եւ ինքը շատ տագնապած էր, որովհետեւ իր սիրելին, հա, գտնվում էր սահմանի վրա։ Մենք միասին աղոթ բարձրացրեցինք առ Աստված։ Աղոթքից բխած խոսքերը, գործերը կատարվեց, որ ինքը հույսով լցվի, որ այդ երիտասարդը իր ընկերը հայրենիաց պաշտպանա, ու դրանից առավել մեծ պատիվ հայորդու համար գոյություն ունի, որ Քրիստոսին կրելով ինքը պաշտպանի իր հայրենիքի սահմանները։ Սեպտեմբերի 18-ին պատարակ մատուցվեց եւ խաղաղության աղոթք կատարվեց նաեւ Ջերմուկի Սուրբ Գայանե եկեղեցում։ Լուրը գոտեպնդող ազդեցությամբ արագ տարածվեց համացանցում։ Բնականոն կյանքի վերադարձը բոլորիս առաջնահերթ սպասելիքն է։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։